компании «Ташир». Все грани бизнеса. Բարի երեկո, դուք դիտում եք մոլորակ լրատվականի հիմնական թողարկումը։ Լոռու մարզպետն այսօր եղել է Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջաններում մարզի ղեկավարի այցի նպատակը ընթացող կապիտալ շինարարությունները վերահսկելն է։ Նալբանդյանը եղել է Լեռնահովիտում, այստեղ համայնքային կենտրոն է կառուցվում, ծանոթացել է նաև Ագարակի և Գարգարի մանկապարտեզների շինարարություններին։ Մարզպետը գոհ է ընթացքից երրորդ հրատապի միջոցները ամբողջությամբ ծառայել են նպատակին։ Այսօր համոզվեցի, որ այնինչ աշխատանքներ մենք նախատեսել ենք երրորդ հրատապ ծրագրի շրջանակներում, անպայման ավարտին կհասցնենք ամենաուշը նոյեմբերի 10-ին, 15-ին, բայց նոյեմբերի 10-15 կհասնեն միայն մի քանի շինարական ծրագրեր, որոնք հիմնականում համայնքային կենտրոններ են, այսինքն զրոյից շինարարություններ են, որը կմնա ներսի հարդարման աշխատանքները, ու ինձ թվում է ամսի 15-ին նոյեմբերի բոլոր շինարական աշխատանքները կավարտվեն։ Մարզպետի շրջայցն առավել ընդգրկուն կներկայացնենք մեր հաջորդ թողարկման, ինչպես նաև մարզպետարանի ժամ հաղորդաշարի շրջանակներում։ Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի հարկի տակ Մոնիկա Նազարյանի դասախոսները, համակուրսեցիները, հարազատները և անծանոթներ հնարավորություն են ունեցել կենդանի հնչողությամբ վայելել նրա կատարումները՝ բազմաթիվ ծաղիկներ, ճպիտներ, դրամական պարգևներ։ Մոնիկան ասում է, բոլոր պարգևներից ու մրցանակներից վեր է իմ սերը դեպի ժողովրդական երկը ու այն ջերմությունը, որ տեսնում եմ իմ ժողովրդի կողմից։ Մոնիկա Նազարյանը այսօր եղել է նաև մեր տաղավարում, հարցազրույցը դիտեք մոլորակ լրատվականից անմիջապես հետո։ Աշխարհում առաջին անգամ այսօր հոկտեմբերի 11-ին նշվում է ՄԱԿ-ի կողմից հրճակված աղջիկների միջազգային օրը, որը նպատակ ունի ուշադրություն դարձնել խտրականության հարցերին։ Այս տարի թեման է վաղ ամուսնությունների խնդիրը, հայտնում է Ռիա Նովոստին։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների 20-ից 24 տարեկան յուրաքանչյուր երրորդ կին ամուսնացել է մինչև 18 տարեկանը, նրանց 1/3-ը ամուսնացել է մինչև 15 տարեկան լրանալը։ Նման պրակտիկան հանգեցնում է վաղ հղիությունների, ինչը առողջության համար լուրջ խնդիրներ է ստեղծում։ Զարգացող երկրներում բարդ հղիությունները համարվում են 15-ից 19 տարեկան աղջիկների մահացության գլխավոր պատճառը։ Վաղ ամուսնություններից խուսափելու ճանապարհներից մեկը կրթության հնարավորությունն է։ Պլանում տպագրված հաշվետվության համաձայն աշխարհում յուրաքանչյուր երրորդ աղջիկ զրկված է կրթություն ստանալու հնարավորությունից, այսինքն 75 միլիոն աղջիկ, որոնցից 39 միլիոնը 11-ից 19-15 տարեկան են։ Շարունակում ենք թողարկումը, ձմեռը մոտ է և գաղտնիք չէ, որ ձմռան գալով բոլորիս խնդիրները շատանում են։ Առօրյա հոգսերին ավելանում է ևս մեկը, ինչպես ջերուցել բնակարանը և հնարավորինս մատչելի ու տաք անցկացնել ձմռան ցուրտ ամիսները։ Որքանով են բնակիչները պատրաստ 2012-ի ձմռանը, հարցին ի պատասխան։ Ես սեփական տան եմ ապրում, պետությունը չի ջերուցելու, ես էլ առայժմ հնարավորություն չունեմ զապաս ունենամ։ Փայտը տակացման պրոցեսը պետք է անպայման ապահովենք, փայտի գինել, ահրելի ադարել, 14-15 հազար դրամ մի խորանարդը, մի կուբամետրը, չգիտեմ։ Դեռ չենք մտածել, հետո ուղղությամբ հույս ունենք, որ տաք օրերը երկար կշարունակվի, հետո կմտածենք։ Նո, պարզա, որ դրսից օգնություն ա գալի, ուրիշ վարիանտ հնարավոր չկա ստեղ գոյատևելու, եթե դրսից օգնություն չստանամ, ես չեմ կարող ասել, այսօր կխոսալուց կլինեի, թե ոչ։ Դուք պատրաստ եք դիմավորել ձմեռը։ Ոչ։ Ինչ խնդիրներ կան այդ ժամանակ։ Ամեն ինչ, եւ գազի, եւ ջրի, եւ մյուսի։ Քանի որ փոքր երեխա կա այդ դինես, ստիպված ենք մի քիչ մեր սնունդից պակասացնել, որպեսզի կարողանանք ձմեռվա այդ մի քանի ամիսները հնարավորին չափ ջերմացնել ստաները։ Շատ մեծ խնդիրներ ունեմ, ջերուցում չեմ կարող, որտեվ թոշակը շատ ցածր է, այդ մեկ, շատ թանկ է գազը, լույսը։ Դե կարտոֆիլը քյալամ նառանք, արդեն ձմեռը պատրաստա։ Իսկ հիմա ուշադիր նայենք այս նկարին, լուսանկարի հավքիթը արտադրվել է վաղը, անհավանական թվացող այս փաստը լուսանկարի տեսքով այսօր տեղադրվել է Newseum-ում։
Հավքիթ արտադրվող արտադրող ընկերությունը չի շտապել ընդունել մեղքը սննդի անվտանգության պետական ծառայությունում, էլ ահազանգին չեն շտապում ընթացք տալ, նշելով, որ ահազանգողը պետք է ներկայանա։ Ողջամտությունը հասկանալի է, միգուցե որևէ մեկը անհայտ ծագման հավքիթը փորձում է կեղծել, իսկ ինչ է դրա համար անհրաժեշտ՝ կարմիր գուաշ և նկարելու ձիրք։ Այս հարցում էլ մասնագետները միակարծիք են, գործարանային դրոշմը կեղծելը տան պայմաններում հնարավոր չէ, այսինքն կամ ստվերում մեկ այլ արտադրող է կանգնած կամ… Եվրոպայի պատմության մեջ առաջին անգամ քաղաքապետի պաշտոնում ընտրվել է մուսուլմանական հագուստով կին, ինչն աննախադեպ երևույթ է հին աշխարհամասի համար, գրում է Եվրամեգը։ Բոսնիայի և Հերցեգովինայի Վիսոկա քաղաքի ղեկավարի պաշտոնը ստանցնել է երկրի մուսուլմանական հիմնական գուսակցություններից մեկի ժողովրդական շարժման անդամ 43-ամյա Ամարա Բաբիչը։ Ինչպես հայտնում է իտալական ԱՆՍԱ գործակալությունը, Բաբիչը մասնագիտությամբ տնտեսագետ է և երկար տարիներ գլխավորել է մի հասարակական կազմակերպություն, որն օգնություն է ցուցաբերել Բոսնիայում պատերազմի ժամանակ զոհված զինծառայողների ընտանիքներին։ Գործակալությունը նշում է, որ Բաբիչն այդ ռազմական գործողությունների ընթացքում կորցրել է իր ամուսնուն։ Մուսուլմանները կազմում են Բոսնիայի և Հերցեգովինայի բնակչության 40%-ի, իսկ մնացյալն ուղափառ սերբերն ու կաթոլիկ խորվաթներն են։ Նախորդ դեպքում զարմանալի է մուսուլմանական հագուստով քաղաքապետ, այս դեպքում մի գեղեցկության մրցույթի մասին, որը ոչ պակաս զարմանալի է։ Սաուդյան Արաբիայում կանանց մասնակցությամբ գեղեցկության մրցույթ է անցկացվել, հայտնում է Ալ Արաբիան։ Մրցույթի ժյուրին մասնակիցներին դատել է ոչ թե արտաքին տվյալների համաձայն, այլ բարոյականության համար։ Բոլոր աղջիկները նմանատիպ մրցույթներում ավանդական դարձած երեկոյի անցկեցների և լողազգեստների փոխարեն կրել են մարմնի բոլոր բարեմասնությունները թաքցնող սև զգեստներ, իսկ ոմանք նույնիսկ ծածկել են դեմքերը։ Միջոցառումը անցկացվել է արդեն երրորդ անգամ։ Մրցույթի հաղթող է դարձել Մարամ Զաքի Ալ Սայիֆը, ով ճանաչվել է Սաուդյան Արաբիայի բարոյականության նորթագուհի և պարգևատրվել $26,666։ Ընդհանուր առմամբ մրցույթին մասնակցել է 16-ից 24 տարեկան իգական սեռի 285 ներկայացուցիչ։ Վերջում նաև եղանակի մասին, հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի տեղումնաբեր հզոր զանգվածի ներթափանցմամբ, այս գիշեր և հոկտեմբերի 12-ին ամենուրեք պարբերաբար սպասվում է անձրև և ամպրոպ, հնարավոր է քամի, հատկապես առատ տեղումներ են սպասվում օրվա երկրորդ կեսին, օդի ջերմաստիճանը ցերեկը զգալի կնվազի 2-4 աստիճանով, ըստ նախնական կանխատեսման հանգստյան օրերին տեղումները գրեթե ողջ տարածքում կդադարեն, շաբաթօրը անձրևները կպահպանվեն միայն Սյունիքում և Արցախում, լոռիում գիշերը սպասվում է 4, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Մոլորակ լրատվականից հետո դիտեք նաև հավելվածը, տաղավարում հյուրընկալել ենք Շանթ հեռուստաընկերության ժողովրդական երգիչ նախագծի 4-րդ մրցանակակիր Մոնիկա Նազարյանին, այնպես որ մնացեք մեզ հետ առայժմ։